Շնորհակալություն հրավերի համար։ Դե գիտեք, բավականին բարդ ժամանակահատվածում ենք այս պահին գտնվում։ Թիվ 1 օրակարգային հարցը դա Արցախի այսպես կոչված էկոակտիվիստների, հա, շրջափակումն է, բայց բոլորս լավ հասկանում ենք, որ դա էկոլոգիայի կամ ակտիվիստների հետ որևէ աղերս չունի, դա քաղաքական եւ գեոքաղաքական միջոցառում է, որի շրջանակներում Ալիևը փորձում է վերջնականապես լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այս հարցը, ինչքան էլ որ ասվում է, որ այլևս գոյություն չունի, ինչքան էլ ասվում է, որ այս հարցը փակված է, բայց փաստացի Լեռնային Ղարաբաղը կա, Ստեփանակերտը կա, հայությունը այնտեղ ապրում է, շարժվում է իր օրակարգով, եւ դա տեսնելով հանդերձ, նույնիսկ այդ աղետալի պատերազմից հետո, Ալիևը լավ հասկանում է, որ այն անհաջողությունները եւ այսպես կոչված թուլությունը, որը ունի այսօր Հայաստանը, հա, լինելով պարտված պետություն, պարտված երկիր, ինքը պետք է ժամանակը արագ օգտագործի իր օգտին եւ իրականացնի այն, ինչը այսօր իրականացնում է։ Այս ամենը բավականին պարզունակ բաներ են եւ պետք չի շատ քաղաքագիտությունից կամ գեոքաղաքականությունից մեծ գիտելիքներ ունենալ, որ հասկանալ, ինչ է կատարվում։ Բայց եկեք տեսնենք, թե ինչ է սպասվում, հա, ավելի շատ եւ ինչ կարելի է ենթադրել այս ամենը ուր է տանում ընդհանուր մեր խնդիրները եւ մեր իրավիճակը։ Ես կարծում եմ, որ այս խնդիրների հանգուցալուծումը մոտ չէ, եւ եթե մարդիկ նստած օրեր են հաշվում, այսօր, չգիտեմ, 30-րդ օրն է, վաղը 40-րդ օրն է, խնդիրը նման ձևով չի լուծվելու, եւ ես կարծում եմ, բավականին երկար ժամանակով է այս ամեն ինչը ընթանալու, մոտ լուծումներ չկան։ Արցախահայությունը, եթե կարողանա այս ձմեռը դիմադրել, հա, պայքարել, դիմանալ այս բլոկադային, գարնանը բնականաբար ավելի հեշտ է լինելու, կապված եւ սննդամթերքի եւ տաքության եւ այլ հարցերի հետ, բայց դե Երևանից այստեղից խոսելը բավականին հեշտ է, մարդիկ այնտեղ շատ ծանր վիճակում են գտնվում, մենք այստեղ ասուլիսներ ենք տալիս, հարցազրույցներ ենք տալիս, կարծիքներ ենք հայտնում, բայց տվյալ դեպքում այդ մարդիկ ապրում են այդ առօրյայով եւ զարմանում եմ այն քաղաքական գործիչների վրա, որոնք, չգիտեմ, ինչ դատողություններ են անում, ենթադրություններ հաշվի չառնելով նաեւ այդ մարդկանց հոգեբանությունը այնտեղ գտնվողների։ Սա շատ կարևոր հարց է եւ դա կինո չէ, որ նայես ու ինչ որտեղ, հա, ասես վաղը հաջորդ սերիան է, սա իրական կյանքն է, այդ մարդիկ այդ կյանքում ապրում են, եւ ասեմ ավելին, որ այդ կյանքը այնպիսին չէ, որ միայն իրանց հետ է կապված, եւ չի բացառվում, որ Հայաստանն էլ ընկնի մի օր այդ վիճակի մեջ, եւ մենք էլ այդ տալոնով, հա, խանութներում հերթ կանգնենք կամ, չգիտեմ, տալոնով բրինձ վերցնենք, որովհետև մենք դա տեսել ենք, այո, ինչ է նշանակում, եւ եթե այս իշխանությունների քաղաքականությունը այսպես շարունակվի, որը մեկը չի բացառում, որ Հայաստանը մի օր կհայտնվի այդ իրավիճակում, որտեվ գեոքաղաքական այն շահերի բախման կենտրոնում, որում գտնվում է Հայաստանը, եւ Ռուսաստանի հետ իրականացվող, հա, հարաբերությունները հասել են այնպիսի մի փուլի, որ մենք այսօրվա դրությամբ չենք իմանում վաղը ինչ է լինելու, որտեվ պատկերացնում եք մի երկիր, որը ուղիղ կախվածության մեջ է գտնվում, հա, էներգակիրների եւ տնտեսական շատ այլ հարցերի շուրջ Ռուսաստանի դաշնության հետ, այսօր այդ նույն երկրում ակցիաներ են իրականացնում, որտեղ նշվում է, որ Ռուսաստանի դաշնությունը մեր թշնամին է, այսօր ակցիաներ են իրականացվում, որտեղ նշվում է, որ պետք է փակվի ռուսական թշնամական հեռուստաալիքները։ Հասկանում եք, այսինքն Հայաստանը գնում է մի այնպիսի տեղ, որտեղից որևէ լավ հեռանկարներ չկան եւ չեն սպասվում։ Եվ եթե հիշում եք տարիներ առաջ, երբ որ մենք ասում էինք, որ շատ վատ է լինելու, դժվարություններ են լինելու եւ գնում ենք դեպի կործանում եւ այլն, շատերի համար դա ուղակի խոսքեր էին, շատերի համար դա, եթե հիշում եք, 18-19 թվականին, երբ որ խոսում էինք, ասում էին ծախված են սրանք, հետո 19-ը մինչև պատերազմ ասում էին թողեք, թող աշխատի,
Հետո պատերազմից հետո ասում էին, հիմա ինչ եք ուզում, չգիտեմ, հիմա պատերա ժամանակն է, ինչի sense չէ կանոն կամ sense չէ, հիմա հասկանում եք, եկանք իրականում հասանք մի հանգրվանի, երբ երեխաները, երբ որ Կարմիր Խաչի կամ չգիտեմ ռուս խաղաղապահների օգնությամբ ինչ որ մարդիկ տեղափոխվում են Հայաստան կամ հակառակը կամ ինչ որ դեղորայք է տեղափոխվում, մենք ազգովի դրա վրա ուրախանում ենք, հասկանում եք, մենք ինչ օրն ենք ընկած, խեղճ, բսկտված, պարտված, ջլատված և շատ ծանր վիճակում է հայտնված մեր երկիրը, որը երրորդ հանրապետության պատմության մեջ երևի թե նման խայտառակ իրավիճակ երբևիցե չի եղել, եթե նույնիսկ եղել են բարդ վիճակներ, բայց այն ժամանակ եղել է միասնություն, այն ժամանակ եղել են այլ արժեքներ, քան որ այսօր են, որտեղ այսօր այս 21-րդ դարում գլոբալիստական հասարակություններում մի քիչ այլ է իրավիճակը, միտեղ պատերազմ է, բայց մյուս տեղում մարդիկ նույն ձևով ապրում են առօրյայով և հետևում են դրան որպես էլ եմ կրկնում հերոստասերիալ, կամ միտեղ բլոկադա է, միտեղ մարդիկ չեն կարողանում դեղորայք ստանալ և դրա պատճառով մահանում են, համացանցով նայող մարդիկ դրան նայում են որպես սերիալ, որպես կինո, հասկանում եք, մարդիկ մտածում են, որ դա երբեք իրենց հետ չի պատահի, եթե նույնիսկ 20 կիլոմետր հեռավորության վրա մի խնդիր է լինում, մարդիկ մտածում են, որ դա իրենց հետ կապ չունի, և սա միայն Հայաստանի ժողովրդին բնորոշ խնդիրներ չեն, սա 21-րդ դարի այս ինֆորմացիոն, հասկանում եք, դարաշրջանի թերություններից մեկն է, որ մարդիկ մտածում են, որ ինչ-որ միտեղ մի բան է կատարվում, դա իրանց չի վերաբերվում և դա երբեք իրենց հետ չի պատահելու, հավանական է նույն ձև մտածում էին նաև այն ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանին ծափահարություններով ընդունում էին Ստեփանակերտում և մտածում էին ինչ պետք է լինի, որ ամեն ինչ լավ է լինելու, բայց կյանքը ցույց տվեց, որ այդպես չէր, և նաև կյանքը ցույց տվեց, որ 18 թվականի այդ իրադարձություններից հետո հայտնի մեր կյանքը ոչ թե լավացավ, բնականաբար, այլ շատ ավելի վատացավ, և էլ եմ կրկնում բոլոր այն կանխատեսումները, որ անում էինք 18 թվականին, որ Հայաստանը գլորվելու է անդունդը, որ մենք կորցնելու ենք Արցախը, մենք կորցնելու ենք շատ բաներ, այսօր դա դարել է իրականություն, և նաև շատ հետաքրքիր են այն մարդիկ, ովքեր նույն 18 թվականին Սերժ Սարգսյանին էին մերժում փողոցներում, կամ Նիկոլ Փաշինյանից պաշտոններ էին ստանում, կամ չգիտեմ ինչեր էին անում, այսօր մեզանից բարձր են դոշ ծեցում և գոռում իշխանափոխության կամ դեմ լինելու մասին այս ամենին, դա էլ է ծիծաղալու, և դրա համար ներքին զարգացումների մեջ մենք այս ամեն ինչը պետք է հաշվի առնենք, ով ինչ է խոսում, և 18 թվականն եզրագիծն է, որ պետք է մեր քաղաքացիները հասկանան, թե 18 թվականին ով ինչ արեց և ով ինչ խոստացավ, ով ինչ ձև իրեն դրսևորեց, և այսօր 2023 թվականին ինչ է խոսում ընդհանրապես, ինչի մասին է խոսում, ամեն ինչի մասին է մտահոգված։